Ապօրինի թմրաշրջանառության հերթական գործը բացահայտելու համար համագործակցեցին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր, կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր և Երևան քաղաքի վարչությունների աշխատակիցները։ Ստացված օպերատիվ տվյալներն իրացնելու ճանապարհին նրանք հասան Մայրաքաղաքի Քաջազնունու և Նարդոսի փողոցների խաչմերուկ, հոկտեմբերի 16-ներ ժամը 18:30։ Ապօրինի թմրամիջոց պահելու և իրացնելու կասկածանքով բերման ենթարկվեցին Opel Astra Magnishimi տաքսու վարորդն ու երկու ուղևորը։ Տաքսիստ Հրանտ Վարդանյանի մեքենայում էին նաև Կորյուն Հակոբյանն ու Զոհրաբ Մարգարյանը։ Հենց վերջինիս անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին փայլատի տեղով փաթեթավորված Subotex տեսակի թմրամիջոցին նմանվող սպիտակ գույնի կես դեղահապ, 37 հատ տրամադոլ տեսակի հոգեմետ դեղահապ, նաև 4 փաթեթ կանեպի սերմեր։ Մարգարյանը հայտարարեց, որ տրամադոլն իրենն է, որպես օնկոլոգիական հիվանդ գնել է դեղատնից բժշկի դեղատոմսով, իսկ կես դեղահապը Subotex է, որը գնել է բնականաբար առանց որևէ դեղատոմսի Woman Armen-ից։ Ձեռնարկված միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ Woman Armen-ը Արմեն Վարդանյանն է, որը հաշվառված է Նորարեշի 29 փողոցում, բայց փաստացի բնակվում է Մայրաքաղաքի Ֆրունզեի փողոցում։ Արմեն Վարդանյանը, սակայն, բերման ենթարկվեց Տիգրան Մեծի պողոտայից, խուզարկությամբ նրա մոտից հայտնաբերվեց փայլատի թեղով փաթեթավորված սպիտակ փոշի նման 3 զանգված, համապատասխանաբար 02, 03 և 04 գրամ քաշերով։ 30,000 դրամով վերցնում։ Ձեռնարկվում են միջոցառումներ Ապօրինի թմրաշրջանառության շղթան ամբողջացնելու ուղղությամբ, փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, Արմեն Վարդանյանը կալանավորվել է։